Բոլոր քաղբանտարկյալներին անուն առ անուն, Աստծո օրհնությունը ձեր հետ, պինդ եղեք։ Կարող է մենք դրսում շատ բաներ կա չենք զգում, բայց հաստատ համոզված եղեք, որ մենք ձեր կողքին ենք։ Չգիտեմ ինչով կկարողանանք օգնել, եթե պահը կա, ամեն օրն է դրա մեջ։ Մի խոսքով սիրում ենք ձեզ, ուժեղ եղեք, մենք ձեր հետ ենք, չնեղվեք։ Մի քիչ բաներ կա, կարող է երկար է տևելու, բայց վաղը ավելի շուտ է գալու։ Եկեք այս բաժակով էլ խմենք մեր վաղվա օրվա կենացը։ Հա, մեկ էլ իմ հայ ժողովրդի, իմ Հայաստանի, իմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի գալիք նոր տարին եմ ուզում շնորհավորեմ։ Ամենակարևորը մի բան եմ ուզում մաղթենք, որ մյուս տարի 26 թվից որ սկսվի, ուզում եմ այդ ժպիտը շատանա, ու մեկ էլ կուզենամ, որ մի ամբողջ տարի մի հատ լավ բան գրկենք, որի անունն է հպարտություն, սենց գրկած տանենք ու այդ հպարտության հաճույքը զգալով աշխատենք քիչ սխալվենք։ Շնորհավոր նոր տարի, գալիք նոր տարի ու Սուրբ Ծնունդ, ժողովուրդ ջան։